Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Տիկին Գրիգորյան շարունակելով Տիկին Գյուրեղյանի տրամաբանությունը իմ հարցը հետևյալն է։ Հայաստան դաշինքը եւ Հայաստան դաշինքի ներկայացուցիչները հայտարարում են, որ Հայաստանը չպիտի սահմանափակվի իր 20743 կիլոմետր քառակուսիով։ Նրանք հայտարարում են, որ սահմանազատման հիմքը Ադրբեջանի հետ չպիտի լինի Ալմատայի հռչակագիրը եւ պետք է լինեն այլ սկզբունքներ, մասնավորապես նրանցից մի քանիսը, օրինակ մատնանշում են էթնոգրաֆիական սկզբունքը կամ այլ ինչ-որ սարեր ձորերի սկզբունքներ։ Նրանք նաև հայտարարում են կամ առնվազն ուղիղ չեն հայտարարում, որ խաղաղության պայմանագիրը ստորագրելու են, եւ հարցս հետեւյալն է. եթե տեսականորեն Հայաստան դաշինքը կամ մեկ այլ ուժ, որը կիսում է Հայաստան դաշինքի առաջարկները, առայն, որ կրկնում եմ, Հայաստանը չպիտի սահմանափակվի իր 20743 կիլոմետր քառակուսիով կամ պիտի վերաբանակցի խաղաղության պայմանագիրը եւ այսպես շարունակ։ Եթե այսպիսի ուժը գա իշխանության եւ անի այն, ինչ խոստանում է, որ պիտի անի, այսինքն այս իմ նշածները ընդունի որպես Հայաստանի քաղաքականություն, արդյոք լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը կմեծանա, կփոքրանա, թե կմնա նույնը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն փոխնախագահ, ըստ էության ձեր կողմից վկայակոչված հայտարարությունները ամենապարզ տրամաբանության պայմաններում խոսում են խաղաղության ճարտարապետությունը քանդելու եւ կոնֆլիկտին վերադառնալու մասին, դրանից բխող բոլոր հետևանքներով, այդ թվում նաեւ հարձակման սպառնալիքներով։ Որպես արձագանք, այսինքն նորից ավելի հստակ հատուկ Տիկին Գյուրեղյանի համար։ Եթե Հայաստան դաշինքը տեսականորեն կամ մեկ այլ ուժ Հայաստան դաշինքի նման կամ Հայաստան դաշինքի հետ դաշնակցող կա իշխանության եւ որպես Հայաստանի արտաքին քաղաքականություն որդեգրի այն, ինչ նրանք հիմա ասում են, պատերազմի հավանականությունը կմեծանա, կփոքրանա, թե կմնա նույնը։ Կմեծանա։ Շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն։ Տիկին Գյուրեղյան կմեծանա։